Պարոն Գրիգորյան, ես պարկինգը, խնդրեմ։ Հարգելի պարոն քաղաքապետ, մշակվել է եւ այս շաբաթվա ընթացքում ամբողջությամբ կգործարկվի բջջային հավելված, որը ի հավելում են այսօրվա Երևան քաղաքում ավտոկայանատեղիների վճարման համար SMS-ի տարբերակի, հնարավորություն է տալիս վճարումը կատարել ոչ թե հեռախոսահամարին բալանսը լիցքավորելով, այլ բջջային հավելվածին կցել բանկային քարտ, որի միջոցով վճարումը կիրականացվի։ Նաև տարածված մի խնդիր է հասցեագրվել, որ հաճախ մեր քաղաքացիները բողոքում էին, որ այն քաղաքացիները, որոնք ժամային վճարում պետք է իրականացնեն, օրինակ ավտոն կայանելուց հետո, հանդիպման ընթացքում եւ այլ, ստիպված էին պարբերաբար շեղվել իրենց գործերից, որպեսզի վճարումները անընդհատ իրականացնեն։ Վճարման հնարավորություն է նախատեսված ավտոմատ վճարման միջոցով, որը կոնկրետ գործնականում օրինակ հանդիպումից առաջ հնարավորություն է լինելու ակտիվացնել, նշելով ժամանակահատվածը եւ կայանում ավարտելուն պես անջատել պարբերական վճարումները, այսինքն ամեն անգամ մեխանիկական վճարման հնարավորություն, անհրաժեշտություն որպեսզի չլինի։ Եվս մի խնդիր, որի մասով շատ է հնչել, որ տուգանվելու դեպքում փոստային համակարգով ծանուցումների դեպքում շատ ժամանակ մեր քաղաքացիները միայն հարկադիր կատարման ծառայության փուլում էին տեղեկանում տուգանքի առկայության մասին, երբ որ հայտնաբերում էին, որ այս կամ այն հաշվի վրա դրվել է արգելանք, բացի այն, որ վճարման միջոցների դյուրինացումը բերելու է ի սկզբանե տուգանքների չձևավորման, բայց նաև հնարավորություն է լինելու տրանսպորտային միջոցը քո սեփական ավելացնես եւ պարբերաբար կարող ես ստուգել առանց ամեն անգամ ինչ որ հավելյալ տվյալներ մուտքագրելու, որպեսզի տեսնես տուգանք կա թե չկա, եթե կա նաև նույն հավելվածի միջոցով վճարես։ Եվ վերջին էական տարբերությունը եւ նոր հնարավորությունը, որը ոչ այնքան վճարումներին է վերաբերում, այլ կայանման գործընթացին, որ հավելվածի մեջ նոր տեսնում էիք քարտեզով հնարավորություն է լինելու տեսնել, թե քաղաքի որ հատվածում կա ազատ կայանատեղի եւ շրջելու փոխարեն եւ լրացուցիչ ժամանակ երթևեկության մասնակից լինելու փոխարեն կոնկրետ ավելի շուտ գտնել որտեղ է հնարավոր կայանել եւ մոտենալ այդ կայանատեղիին։ Ինչպես ասացի, շաբաթվա ընթացքում ամբողջությամբ կգործարկվի, ինչու ամբողջությամբ, որտեղ հավելվածը արդեն իսկ հասանելի է iOS օպերացիոն համակարգ ունեցող բջջային հեռախոսների համար App Store, ուրեմն App Store-ի միջոցով, իսկ Google Play-ում դեռ մոտ ուրեմն ստուգման փուլում է եւ շաբաթվա ընթացքում նույնպես կթողարկվի։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, սիրելի երևանցիներ, ես պարկինգ բջջային հավելվածի միջոցով դուք կարողանալու եք տեսնել կայանման հատվածներում ծանրաբեռնվածության մակարդակը եւ փաստացի ասացիք այս շաբաթ նաեւ արդեն App Store-ում կա, այս շաբաթ ակնկալում ենք նաեւ Google Store-ում էլ հավելվածը, կարողանում եք այս հավելվածով կատարել ձեր վճարումները, տեսնել տուգանքների վերաբերյալ տեղեկատվություն եւ ամբողջական միջավայրը, որտեղ որ կայանման հետ կապված բոլոր գործառույթները, որոնք որ ձեզ հարկավոր են, կարող եք դրանցից օգտվել։ Շնորհակալ եմ։ Տիկին Խաչատրյան, պետք է խնդրեմ մեր նախաձեռնած կուսակցական անգլերենի ակումբների